Դատարաններում այս պահին վիճարկվում է ավելի քան 60 շինթույլտվություն, այդ բոլորի շինարարությունն անհայտ ժամանակով կասեցված է։ Խոսքը մոտ 400 միլիոն դոլարի ներդրման մասին է, կառուցապատողների հայկական ասոցիացիան օրենսդրական փոփոխություն է առաջարկում։ Դժգոհ է վարչական դատավարության 83-րդ հոդվածից, համաձայն որի, եթե որևէ մեկը կարծում է, որ այս կամ այն շինթույլտվությունը խախտում է իր իրավունքը, կարող է վիճարկել և օրենքով սահմանված կարգով շինարարությունը դադարեցվում է մինչև դատական պրոցես ավարտը։ Այս պահին, ասում են կառուցապատողների հայկական ասոցիացիայի անդամները, դատարաններում նման գործերն այնքան շատ են, որ յուրաքանչյուրը կարող է տևել 2 տարուց ավելի։ Օրենսդրական փոփոխության առաջարկն արդեն կառավարություն է ուղարկվել։ Դատարանը որոշի, վերջի վերջո այս շինարարությունը պետք է կասեցվի, թե չորեքի փոփոխության իմաստը էտա, որ ամեն մեկը երբ իր ենթադրյալ իրավունքի խախտման համար չգա և այս մեծ ծրագիրը չդնի հարվածի տակ։ Ունեցի 58 կոտորակ 20 հասցեի բազմաբնակարան համալիրի շինարարության կասեցումն էլ այդ դեպքերից մեկն է։ Քաղաքապետարանի կողմից տրամադրված շինթույլտվության դեմ դատարան հայց են ներկայացրել շինարարության 2 կողմում գտնվող հարևաններն էլ։ Այստեղ ընդհանուր պլանավորած է եղել 20-ից 25 միլիոն դոլարի ներդրում այս պրոյեկտի վրա։ Այս պահին արդեն 3.5 միլիոն դոլար ծախսվել է, ու այս կասեցումից հետո մենք ամեն օր կրում ենք մեծ վնասներ։ Մի կողմում Երևանի տեխնոլոգիական սարքավորումների գործարանի տարածքն է։ Սեփականատերը դժգոհել է, որ չեն պահպանվել 24 մետր հեռավորություն պահելու կանոնները։ Մենք թեև գիտեինք, որ մեր իրավունքների խախտումով է դա սարքվում ի սկզբանե, բայց հանդուրժել ենք։ Գործարանի փաստաբանն ասում է, խնդիրն այն ժամանակ առաջացավ, երբ շինարարության ընթացքում քանդվեց գործարանի պարիսպը։ Կառուցապատողի ներկայացուցիչներն էլ պնդում են, թե հենց սկզբից են մասնագիտական եզրակացության հիման վրա ասել, որ պարիսպն ամուր չէ, կարող է փլվել։ Ասել ենք իրանց ամեն առաջարկ արել ենք, պատը վերանորոգենք, ամրացնենք կամ նորը կառուցենք, դեմ են եղել, ասել են մեր պատի հետ ընդհանրապես գործ չունեք։ Առաջարկն այլ է եղել, հակադարձում է գործարանի ներկայացուցիչը և կարծում է, որ դա ունեցել է իրենց տարածքից 2-3 մետր յուրացնելու նպատակ։ Չի ասում, մենք կքանդենք, հարկ եղած դեպքում նորը կկառուցենք, եղբայր չես կարա նույն տեղում նորը կառուցես։ Ամբողջ միտումն էն է, որ հողը բլեն, այսինքն եթե չկա հողը ինչի վրա են կառուցելու։ Հիմա դուք նայեք, էլի խնդրում եմ մի հատ նայեք հեռավորությունը, Փարիսը ստեղ է, սենց շարունակությունն է եղել, 3 մետր, 2-3 մետրի չափով, այլևս հող չկա տակը։ Կառուցապատող ընկերության փաստաբանը փաստաթղթերը ցույց տալիս, ասում է, պարզել են, որ այդ Փարիսը նույնիսկ գործարանի տարածքում չի գտնվում։ Պարզվեց, որ այդ պատը սկի գործարանի սեփականությունը չի, դա ինքնական պատ է, եւ ես կուզենամ որպես ապացույց նշեմ, տեսեք, տեղեկանք կադաստրից անգամ տեսականորեն այտենց չի կարա լինի, որտեւ երբ որ այս Փարիսը եղել է տասնամյակներ շարունակ, ստեղել են երկաթ գիծը եղել, եւ հետագայում երբ որ երկաթ գիծը ապամոնտաժվել է, այդ կապալառու ընկերությանը գումարի փոխարեն տվել են այս հողամասը, որը չափագրվել է Փարիսից, այսինքն չէին կարող Փարիսի հողամասնել հետը տային։ Անկախ նրանից, թե ով է ճիշտով սխալ, շինարարությունը դադարեցված կլինի մինչև դատական գործի ավարտը։ Շինթույլտվությունը վիճարկելու հայցով դատարան դիմաց փաստաբաննի դեպ նույնպես կողմ է օրենսդրական փոփոխությանը։ Կարծում եմ, շատ անհիմն բողոքներ են լինում, որոնց պատճառով շինարարությունը դադարեցվում, բայց սա այդ դեպքերից չէ, ասում է։ Այստեղ բնակելի համալիրի կառուցմանը դեմ են նաև հարևան առանձնատների սեփականատերերը, դեմ են, որ շենքի պատուհաններից իրենց տները Երևան, մինչդեռ օրենքով սահմանված հեռավորությունը 24 մետրն է։ Առաջին մոտակա բողոքողի հեռավորությունը ավելի քան 150 մետր է։ Թե որքանով է բողոքող կողմի պահանջն օրինական կպարզի դատարանը, բայց մինչև այդ շինարարությունը կարող է տարիներով դադարեցված մնալ։ Մի քանի օր առաջ Երևանի գլխավոր ճարտարապետը շինթույլտվությունների դեմ բողոքներն անվանեց պրոֆեսիոնալ ռեկետ։ Մեզ չան ասած, շատերը բողոքը հետ են վերցնում, էժան բնակարան, վերանորոգում, մինչև անգամ օդափոխիչ ստանալու խոստման դեպքում։ Ռուզաննա Վարդերեսյան, Հովհաննես Քյոսեյան, Արման Գաբոյան, Կիրակ Նորալուրեր։